Բարձր սիրելի հայրենակիցներ, աշխարհասփյուռ շանթ եթերում դիրքերում հաղորդաշարն է։ Այսօր մենք այցելել ենք Հայաստանի Հանրապետության Արևելյան Սահմանը պետական, որտեղ այստեղի դիրքերը կարելի ասել օրինակելի դիրքեր են եւ իրենց տեխնիկական զարգացվածությամբ եւ իրենց պատրաստվածությամբ եւ իրենց դիրքերի կահավորությամբ։ Տղաները պայմանագրային զինծառայողներ են։ Մենք այսօր պայմանագրային զինծառայողների դիրքում ենք, կզրուցենք նրա հետ, նրանց հետ, կծանոթանանք իրավիճակին եւ այդ ամենը սիրով կներկայացնենք ձեզ մեր եթերի ընթացքում։ Այս հրամատներում ուրեմն ինձ անցած անգամ էլ ես նշեցի այն նման փոքրիկ ցուցանակները տարբեր նշանակության, այս մեկը ասում է շարժվին միայն հրամատով։ Տեսնեք, որ անթաց գոնությունը պահելու կոչ է արվում, չի խանգարում, թող միշտ լինի, ամեն անգամ աչքդ թեկուզ սովորած է լինի, անկախ քեզից տեսնելով ենթագիտակցորեն դու կատարում ես այն, ինչ որ այս ցուցանակները ասում են։ Այ եւս մի օրինակ, անդորը խապուսիկ է, եղիր զգոն։ Բոլորս էլ գիտենք, որ երկարատև, եթե չի խախտվում հրադադարի ռեժիմը, ժողովրդական լեզվով ասած, մի տեսակ զգոնությունը կորցնելը արխային են, հա, լինում, որը շատ վնասակար է, շատ վտանգավոր է։ Հենց դրա վրա էլ հույսը դնում է շատ դեպքերում թշնամին, եւ նման փոքրիկ ցուցանակը մի մեծ բան չէ սարքելը, հիշացնում է այդ մասին, որ անընդհատ ամեն վարկյան պետք է հրամատներում, կրակակետերում, դիտակետերում զգոն լինել եւ ամեն րոպե սպասել, որ ինչ որ բան կարող է տեղի ունենալ, եւ միայն այդ զգոնության շնորհիվ է, որ մենք կարողանում ենք անսասան պահել մեր սահմանները։ Ինչպես ես ասացի, բացման խոսքի ժամանակ այստեղ հրամատների վիճակը օրինակելի է։ Ոչ միայն որ մեծամասնությամբ այսպես տուֆով շատ լավ կառուցած, շատ ամուր ձևով, այլ տեսեք, ասենք նույնիսկ քայլելու տեղը խճաքարով լցված, որպեսզի ցեխը չխանգարի, իհարկե շատ դիրքերում հնարավոր չի նման, ուրեմն արագ նման կահավորությունը ապահովելը։ Եղել եք մեր հետ միասին շատ բարձրադիր, շատ հեռահար դիրքերում, որտեղ թեկուզ վառելանյութ հասնելը դժվար, բայց որտեղ հնարավոր է, այն նման կահավորվածությունը շատ գովելի է, քանի որ այս հարմարությունները աստված մի առաս է պատերազմի կամ մարտական իրավիճակում շատ մեծ ազդեցություն ունենում, ուրեմն մարտական գործողությունները իրականացնելու վրա։ Արագ է տեղափոխվում, հարմար է, եթե ինչ-որ բան փոխվել է, անմիջապես աչքը տեսնում է, շատ հանգամանքներ օգնում են, որպեսզի մարտը վարելու ժամանակ ավելի հեշտ ու հարմարավետ դառնան։ Առաջինը կխոսենք դիրքի ավակ Շարքային Անանյանի հետ, ժամկետային զինծառայողի։ Որքան ժամանակա ծառայում եք? 8 տարի արդեն ծառայում եմ։ 8 տարի արդեն։ Ո՞նց որոշեցիք անցնել ծառայության, ինչա տալիս ձեզ ծառայությունը, միջև ժամկետային իհարկե ծառայել եք։ Ճիշտ է, ես ծառայել եմ միջև ժամկետային, էլ Տաուշի մարզում եմ ծառայել։ Հա։ Եվ քաղաքային գործից ավելի շատ եմ գերադասում։ Հա։ Բանալի որ ո՞նց է ձեր դիրքի տղաները, ո՞նց է տրամադրությունը, իրավիճակից ընդհանուր։ Նորմալ, իրավիճակը բոլորի մոտ է սա, էլ հասուն, հասկացող, ծառայությունն անցած գիտակցող։ Հա։ Դե տիրապետում են իրան ծառայությանը։ Իրար հետ էլ նորմալ, քանի որ լեռնում 6 բարձր տարիքի արդեն մեջ։ Հա։ Իրար հասկանում են։ Իրար հասկանում են։ Ընտանիքի պես։ Հա, ընտանիքի պես։ Հիմա ասեմ ձեզ, արդեն ժամկետայինների մոտ էլ բավականին մեծ փոփոխություն կա այդ եղբայրության, այդ օտարացին սխալ գաղափարախոսությունը արդեն դուրս է գալիս մեր մեջից, ավելի շատ մեր մեծերի, մեր արժեքները գնահատելու մասին են խոսում, մեր
օրինակներով են շարժվում, ապրիլյան պատերազմի հերոսները արդեն իրենց համար դարձել են որպես օրինակ եւ այլն եւ այլն, այսինքն փոփոխությունը շատ պարզ դկատվում է նաեւ ժամկետայինների մեջ։ Իհարկե ձեր մոտ որպես պարմենագրային զինծառայող հասուն մարդի կտանիքներով հասկանալի է, որ մի փոքր ես ձեր մոտ տեսնում եմ այդ կոկիկությունը, այդ տարբերությունը մի փոքր տեսնում եմ, որ դուք ասենք ձեր կողքը, ձեր շրջապատը ասենք աննկարագրելի մաքուր եք պահում, էլի ես մի հատ սիգարետի կոթ եմ ուզում գտնեմ կամ մի հատ որևէ թղթի կտոր ու չեմ գտնում, ամեն ինչը մաքուր է։ Հա դուք եք ասես մաքրե թե տան նման են վերա։ Ասենք չգիտեմ, ես գիտեմ որ չգիտեիք որտեղ եմ գալու, դե բացարձակ միշտ մաքուր ամեն ինչ նորմալ, քանի որ նույն ձեւ ոնց ինչքան ժամանակ տանն ենք անցկացնում, գրեթե մի քանի օր լավել ստե ենք անցկացնում, ի՞նչ տարբերություն, տան մաքրությունը ստե մաքրությունը նույն տունն է նույն ձեւի։ Այս դա պետք է հասկանան, որ ասենք խոզի պես ապրելն է ամոթ, ոչ թե մաքրություն անելը։ Այ դա որ հասկանում են, արդեն սկսում է մեկ ուրիշ լերի ձևով ամար սկսում ապրել։ Շնորհակալություն ձեր թույլտվությամբ, կզրուցենք նաև ձեր զինվորների հետ։ Տեսնում եք, որ իհարկե կահավորվածությունը արդեն հենց տեղից երևում է, ինչպես ես արդեն ասացի մի քանի անգամ։ Տեսեք նույնիսկ դիտակետի սալիկա պատված կարելի ասել, շատ ապահով, շատ պինդ, որպեսի անձրև, չնայած այստեղ անձրև դու ջուրը չի էլ կարա գա, մոտենանք զրուցենք մեր տղաների հետ։ Բարև ձեզ տղեկ ջան։ Բարև ձեզ։ Անունդ կասես ախպես։ Արթուր։ Ո՞նց ես Արթուր ջան։ Նորմալ ապրեք, դուք լավ եք։ Ինչքան ժամանակ է ծառայում։ Արդեն 6 տարի։ 6 տարի է ծառայում ես, հա։ Իսկ աշխատել ես միջև հետ։ Աշխատել եմ, հետո դուրս եմ եկել Ռուսաստան, հետո ասենք ավելի գերադասել եմ պայմանագրային զինծառայող։ Կաստեր ռուսի համար ծառայում։ Ո՞նց է, չէ իսկական է ձելի։ Ընդհանուր ասենք լավ գործ եմ ես կնվորանում եմ մեր հայազգի համար, մեր ժողովրդի համար, մեր ընտանիքի, մեր քույրերի, մեր եղբայրների, ընդհանուր սա բոլորի համար։ Հա, իհարկե։ Օտարի համար, օտարի հողում մեկա։ Չէ, օտարի հողում գող չեմ եղել։ Գող չես եղել։ Չէ, ստեղ ավելի լավ, ավելի հաճելի է, մեր հողում, մեր ջրում, մեր հայազգի համար։ Երեխաներ ունես։ Ունեմ։ Աստված պահի, տղա, տղակա։ Տղա, աղջիկ։ Պարտանում է, չէ՞ իրա։ Իհարկե պարտանում է։ Չի հակտում քո զինվորական շորերը իվանին։ Հակնում են։ Հակնում են։ Որտուղ եմ լավ հակնում եմ, բարին։ Իս կարոտի պահը գիտեմ որ շատ ժամանակ է կանցկացնում էստեղ։ Ոնց։ Հա, դե կարոտը մեն ասենք։ Հա։ Հա, աղջիկը սովորել է հաշվում։ Ավել հաշվում։ Հա, աղջիկը։ Ավել զանգելով ասում պապա, այսքան որ մնացի, էսի վելի սենց, արդեն զգում ես երեխեն կարոտում է, բայց ասենք ոչինչ։ Հա։ Գնում ենք, ամեն ինչ նորմալ է։ Իսկ իրավիճակը ոնց է Արթուր ջան, նորմալ է։ Նորմալ է, հա, նորմալ է, ասենք։ Վերջերս լավ խաղա էստեղ։ Հա, գրական դատարի խախտում ասենք, դեղը չունենամ, բարի նորմալ։ Այո, չէ։ Բավականին շատ էր, չէ՞, թե դատարի խախտում ժամանակին։ Հա, ժամանակին, հա։ Բայց ասենք բավականին ժամանակ արդեն չկա։ Հա, լավի խախանք, հանգիստ։ Շատ լավ է։ Շնորհակալություն քեզ, բարի ծառայություն։ Ձեզ նույնպես, ձեզ նույնպես շնորհակալություն։ Լավա ջան, ո՞նց է։ Նորմալ, մարտական։ Մարտական։ Իհարկե։ Դու ել ես երկար ժամանակ ո՞նց է ծառայ։ 5 տարի արդեն ծառայում եմ։ 5 տարի արդեն ծառայում ես։ Գոհ ես ծառայությունից, աշխատանքից։ Գոհ եմ, շատ գոհ եմ։ Այսա որպես ծառայություն աշխատանք ո՞նց անցնում ձեր մոտ։ Ես այնքան ընտանիքս հետ մեկտեղ հայրենիք եմ ապրում։ Հա։ Ամենալավ ճիշտ գործն է իմ մտածելով։ Հա։ Իհարկե ամենալավ ճիշտ գործն է։ Ընտանիքի հետ միասին փաստորեն։ Դե պայմանագրային ծառայողի ասեն ընտանիքն էլ հետնա ծառայում էլի, տենց է դուրս գալիս։ Ամուսնացած ես երեխաներ։ Ամուսնացած եմ, տղա ունեմ։ Տղա ունես, Աստված պահի։ Քանի տարեկան։ 7 տարեկան։ 7 տարեկան, հա։ Ինչ ասում, սովորում ա։ Սովորում ա։ Մտածում ա ինչ որ բան արդեն, թե փոքր ա դեր մտածել ամեն ինչ։ Փոքր ա, բայց դե էլի հասկանում ա, էլի։ Որպես կան զինվորականների երեխաները հենց փոքրուց երազում են զինվորական դառնան։ Իհարկե մեծանում են, տարբեր բաներ են, տարբեր մասնակցություններ են ընտրում, բայց կա այդ, ասենք, ուզում ա պապային ընթորինակի։ Դե զգում ա, հələ փոքր ա, բայց զգում ա էլի, որ պապան ինչ գործ անում։ Հա։ Նոր ընկերոջ հետ Արթուրի հետ էին խոսում, ասում ա շովերը աղջիկները հագնում են իսկ իրա զինվորական շորերը։ Իսկ այ պայմանագրային զինծառայության ամենադժվար մասը երևի որ շատ երկար ժամանակ անցկացնում եք ընտանիքից հեռու։ Այստեղ ծառայության ժամանակ դա ինչ որ ձև ազդում է հարաբերությունների եւ այլի վրա, թե արդեն ոնց որ ասած ազդելը չի ազդում։
չի ազդում, արդեն գիտենք մեր գործնեսի է, սենց պետի անայինք, մեր ընտանիքն է հարմարվել ես գործին, մենք են հարմարվել ես գործին, չի խանգարում մեկը մյուսին. Ամենահավատարիմ ընտանիքները հենց զինվորականների ընտանիքներն են լինում. Շնորհակալություն քեզ, բարի ծառայություն. Այստեղ դենից էլ արդեն իմացա, որ իրավիճակը ոնց որ ասած խաղ է վերջի ժամանակ. Նորմալ է վերջերս. Այն ժամանակ, որ խառնել, դու էլի ծառայում էիր փաստորեն. Ծառայում էի. Տարբերությունը մեծ է. Մեծ է տարբերությունը, ոչինչ. Վերադադարի խաղտում չի լինում ես վերջերս, նորմալ է. Հա։ Այդ մի քիչ շատ է, բայց ինքը նորմալ է։ Բայց ես վերադադարի խաղտում որ չի լինում, մի տեսակ մենք տղերքով որ միշտ խոսում ենք, ասում ենք ավելի ենք ոչ որ սկսում։ Իհարկե, չենք թույլատրում դարձած մեր ծառայությունը նույն ձևի։ Որտեղ գիտենք մեր դիմացովը կայնած։ Հասկանալի է։ Իհարկե, շնորհակալություն, հաջողություն, բարի ծառայություն, շնորհակալություն։Զախկարատ եւ Շահավետ Գարուն Կերամա Մարացիում։ Մինչև ապրիլի 7-ը 35-ից 70% գլխապտույտ իջեցված գներ Զախկազարդ կերամիկական դեկորատիվ էլեմենտների համար։ Կերամա Մարացի, Դավիթ Անհախտի 6։ Բարձր։ Ոցիկ։ Ան կասես։ Արթուր։ Արթուր ջան։ Արդեն մի արդեն խոսենք, ո՞նց է ծառայությունը։ Նորմալ։ Որ թույլ կտաք 5 րոպե մի քիչ դուրս խոսանք, ներսը։ Հա, արի էստեղ խոսանք, արդյոք։ Ո՞նց է ստեղելը հանգիստ։ Հանգիստ է, նորմալ է իրականում։ Հանգիստ է։ Ինչքան ժամանակ է ծառայում ես հասել։ 2 տարի։ 2 տարի, հա։ Նոր ծառայող ես էլ, այստեղ պայմանագրային մեջ էդի համարվում է նոր ծառայող։ Ոնց է, տեխնիկական զարգացածությունը տեսած է, ձեր զենքերը տեսնում եմ, նաև ինչեր եք օգտագործում ստեղ։ Նոր գալիս է քեզ ծառայությունը։ Նորմալ է շատ։ Շարունակելու ես։ Այո։ Այո։ Հա։ Ամուսնացած ես դու։ Հա։ Բոլորը ստեղ ամուսնացած եք էլ համարյա։ Մեծ մարդիկ են բոլորն։ Մեծ մարդիկ են բոլորը, հա։ Մեծ մարդու նման էլ։ Իսկ ոնց է անցնում ընդհանրապես տղեկով, ասենք երեկոներն է, հանգստի ժամին է, եւ այլն, ո՞նց է։ Հա, մեկ է մեր պարտականությունը։ Պարտականությունը։ Ծառայություն, մաքրություն, հա, 10-եր։ Դե մաքրություն տեսնում եմ, նույնիսկ այն մասերում, որտեղ որ կարելի ասել չպետք է լինի, ոնց որ ասած այդ մաքրությունը, այնտեղ տես կետը, որ չտեսա, որ մաքրություն չլինի։ Բոլորդ միասին եք այդ ամեն ինչ անում։ Հա, բոլորը միասին։ Ձեդավշինա չկա պայմանակ։ Մեր մոտ էլ չկա, ասեմ ձեզ, ժամկետայինների մոտ էլ արդեն չկա, վերացել է այդ։ Այդ մի երևույթը հաստատ վերացել է, ես կարող եմ ասել, որ ձեդավշինա կոչված ախտը կարողացել ենք հաղթահարել և համարյա դիտքային համենայն դեպս զորամասերում ես այդպիսի բան ճիշտ ասած չեմ նկատել։ Իհարկե ավակ սերունդ, կրծեց սերունդ կա տարբերություն, բայց հիմնականում ավակ սերունդը կրծեց սերունդին ընդունում եւ իր փորձը փոխանցում է արդեն։ Սա ձևի համար չեմ ասում, սա մենք տեսել ենք, մեր աչքով համոզվել ենք։ Իհարկե լինում են ինչ որ խնդիրներ, լինում են ինչ որ բախումներ, տղաներ են, ամենտեղ է լինում, փողոցում չի լինում, դպրոցում չի լինում, մանկապարտեզում չի լինում, ամենտեղ է լինում են։ Բայց որ ասեմ, այն սովետական կարգերից ինչ որ սկզբի ժամանակ փոխանցված այդ ձեդավշինա կոչվածը հաստատ գոյություն չունի։ Շնորհակալ եմ քեզից, բարի ծառայություն, շատ ցանկանում եմ, որտեղ դիքին ես։ Ասենք առաջ զրուցենք, այստեղ դիքերը բավականին լավ տեսանք արդեն կահավորվածությունը, տարածքը բավականին մեծ է, տեսնենք տղաներից էլ ովքեր կան, ինչ են անում, ոնց է անցնում ծառայություն։ Սերժանտ Ալավերդյանը արդեն 10 տարի է ծառայում է որպես պայմանագրային զինծառայող։ Ինչքան ժամանակ է այստեղ։ 2 տարի է։ 2 տարի է այս դիրքերում, հա։ Ինչպես տեսնում եք, այստեղ արդեն գրակային խրամատներում ենք, որը նույնպես շատ շատ կոկիկ ու լավ է, ասեք, արդ ո՞նց եք պահում այսպես։ Այս հողային ծածկը sense պահելը գիտեմ, որ այդքան էլ հեշտ չի։ Հասկացանք, այնտեղ խճաքարեք լցրել, պատեք շարել։ Բայց ո՞նց եք ցես մաքուր պահում։ Մաքուր պահում ենք, ասենք մենք իրար չենք նայա, մեկ իրար չենք ծում զաղսելանում ենք, մաքրում ենք։ Հա։ Մենք ենք ապրում ստեղ։ Հա, ձեր շրջապատն է։ Ձեր շրջապատն։ Ձեր տունն է, էլի։ Մեր տունն է, կուպիտ ասած։ Ձեր տունը դուք եք պահում։
Ո՞նց է ծառայությունը այդ։ Նորմալ, նորմալ։ Լավ։ Դասը որ 10 տարի մնացել եմ, լավ այլ։ Ծառանք ինչ չէ լինի։ Հայերենի համար պետք է ծառայեմ։ Հա։ Գիտեմ որ ավելի մի քիչ ծանր պայմաններում ես ծառայել, շատ բարձրադիր, ցուրտ։ Ո՞նց է այստեղ տարբերությունը, սա ավելի հեշտ։ Տարբերությունը ծառայողի համար տարբերություն չկա, ցին բարձր տեսած էր։ Ծառայողը ամենտեղ պիտի ծառայի։ Հա։ Եթե տղաս պիտի ծառայես։ Ես ուզում ասեմ եղանակային պայմաններ այստեղ գոնե բարենպաստա մի քիչ։ Դա դա չի խնգարում, սովոր ես, ամեն ինչ պետք է սովորես։ Հասկանալի, հասկանալի, առաջա։ Այստեղ տարբերությունը այս կոնկրետ դիրքերում եւս մի շատ կարեւոր բանի մասին ուզում խոսել։ Ամեն մի կրակակետ ունի իր թաքստոցները, որը իհարկե մենք ցույց չենք տալիս, բայց ուզում եմ ասել, որ փաստորեն մարտի ժամանակ կրակով պաշտպանող զինվորը ունի առանց իր կրակակետից հեռանալու եւ հրետանային կրակից պաշտպանվելու եւ հրաձգային կրակից պաշտպանվելու հնարավորություն, այսինքն կրակակետերը այնպես է սարքված, որ դու նույնիսկ հրետակոծության ժամանակ կարիք չունենաս դիրքերը լքելու եւ հենց դիրքում պաշտպանված լինես, դա մեծ առավելություն է, ասեմ ձեզ, եւ ես գիտեմ, որ այդ պրոցեսը բանակում ընթանում է եւ բոլոր տեղերում է այդպես լինելու, որ ամեն մի կրակակետ ունենա իր հատուկ նաև պաշտպանական միջոցները եւ հրետանու ժամանակ։ Եթե հիշում ենք վերջին հարցակման ժամանակ մեր տղաները, որ 7-ը հակառակորդի ոչնչացրել էին, այդ ժամանակ հակառակորդը հարցեր եղան մեր հերոստատիտողի կողմից, թե ինչու են այդպես, այսպես ասած, արխային գալիս ադրբեջանցիները դեպի մեր դիրքերը, որովհետև իհարկե գիշերային տեսանելիության սարքով, ջերմասարքով չի երևում, բայց այդ ժամանակ ընթանում էր մեր դիրքերի վրա հրետանային հարձակում, այսինքն հրետանի էին նրանք օգտագործում, եւ ադրբեջանցիները շատ, այսպես ասած, համոզված լինելով, որ մեր տղաները թաքստոցներում են, արխային գալիս էին դեպի մեր դիրքերը եւ իրենց արդյունքը տեսակ ինչ եղավ, հենց դա նրա շնորհիվ է, որ մեր բոլոր կրակակետերը արդեն կահավորվում են հատուկ առանձին պաշտպանական միջոցներից, նաև հրետանուց պաշտպանվելու, որպեսզի կրակողը ստիպված չլինի լքել իր դիրքերը։ Շնորհակալություն քեզ, ասենք ձեր ընկերների հետ զրուցենք։ Տեսնում եք, որ այստեղ շատ փոքրիկ հնարավորություն է եղել, որ կարող է դիտարկվի հակառակորդի կողմից։ Կապիտան Եղիկյանը նորից ասեց, որ բավականին հաճախ են սպաները շրջում, եթե ամեն օր շրջում են, եւ եթե ինչ որ ուզեմ դուք ասեք, պարոն կապիտան, արդեն այստեղ խորացվելա եւ նպատակը խորացվելու։ Այստեղ բոլոր դիրքերը խորացրել ենք, ելնելով հակառակորդի տեղանքից, նայելով որտեղ երևացող տեղեր կա, լրիվ խորացել ենք, որ մեր ծառայեկիցներ ինչ կարենան իրանց կրակոցով խոցել, հա, խոցել մեր խրամաների մեջ, խրամաբջիջների մեջ։ Հա։ Դիրք չունենք որտեղ, որ գերեվա հակառակորդի կողմից, բոլոր տեղերն է խորացված են։ Այսինքն անցնում եք, ստուգում եք, հա, եթե փոքր շուշուտ մի օրը մեջ, երկու օրը մեջ անցնում ենք, ստուգում ենք, անձնակազմի հետ։ Դա կախված է, այսինքն հակառակորդը նաև որոշ դիրքեր բարձացնում է, տեղափոխում է, գիտեմ, որ նաև իրենք սարքում են, այսպես ասած, իրենց բունկերները բաց են, հա, սարքում, բայց մեզ չի խանգարում։ Եթե բերում ենք տեղանքից երևում է, որ երևացող էլ մենք խորացնում ենք։ Հա, նրանք փորձում են բարձանալ, ինչ որ ձև հարմարացնել, որ երևա, դուք էլ չի ստացվում իրանց մոտ։ Մենք էլ մերն ենք անում։ Այո, պարոն կապիտան, կուզեմ ձեզ հետ ճիշտ ասեմ, մի քիչ անհարմար տեղում, բայց քանի որ զրույցը սկսեցինք, ընդհանուր դիրքի տղաներից, դիրքի իրավիճակից եւ այս կահավորվածության մասին արդեն շատ խոսեցինք, տեխնիկական զարգացվածություն, այ տեսնում եմ ձեր զենքը եւ տեսա մի առնվազն մի քանի հոգու վրա էլ նույն գիշերային տեսանելիության եւ ջերմո նշանոցներ կան։ Շատ է փոխվել այստեղ։ Կա նորություններ, նորամուծություններ։ Կան, այս նորություններ են ամեն ինչը, այս մի քանի տարուց ավել հոր ստացել ենք, ամիս հոր ստացել ենք, ուել ենք ստանում, զորքին ենք հատկացնում, գիշերնայության սարքերա, ջերմասարքերա։ Օգնում են, շատ են օգնում, մենք տեսանք, որ օգուտը տեսանք, ճիշտ ասած։ Մարախուղին էլ օգնում, գիշերով էլ օգնում։ Հա, մարախուղին ցույց է տալիս։ Ծառայողների մեր ամեն ինչ ավելի է հեշտացնում, էլի խնդիրները։ Հա, խնդիրները կատար։
Եստացնում եմ։ Շնորհակալություն, պարոն կապիտան։ Ձեր թույլտվությամբ կզրուցենք նաև մնացած զինվորների հետ։ Բարև զինվոր ջան։ Մորուս։ Գասես Սամանդին։ Կարեն։ Կարեն ջան, գասես երկու բար զրուցենք։ Ո՞նց է ծառայությունը։ Շատ լավ։ Ինչքան ժամանակ է ծառայում ես։ 3 տարի։ 3 տարի, հա։ Դուրս գալիս ա։ Համոլա, չեմ դժգոհում։ Չես դժգոհում։ Պայմաններին ամեն ինչ սովորել ես։ Մենք ենք հարմարեցնում պայմանները մեզ կոպիտ ասած։ Հա դուք եք ստեղծում պայմանները։ Մենք ենք ստեղծում ես համար, որ հարմարավետություն լինի, թե հակառակորդից պաշտպանվենք, թե մեր հայրենիքը պաշտպանենք։ Հա։ Տնեցիք ոնց է գոհին, որ ծառայվի։ Հա։ Ամուսնացած ես դու։ Ամուսնացած եմ։ Քանի երեխա ունես։ Երկու երեխա, աղջիկ մի տղա։ Աստված պահի մի աղջիկ մի տղա։ Բայց պիտի շատ ազդեն ազգը, պիտի բոլորը հələ երկուսից ավել չտեսա։ Հələ երիտասարդ եք։ Հա, հələ, հա, իհարկե։ Իհարկե, ապայման, իհարկե։ Հարի ջան, ծառայության մասին արդեն խոսել ենք, կոգիկության մասին արդեն խոսել ենք, հարաբերությունների մասին արդեն խոսել ենք։ Առողջական հարցերով կուզեմ իմանամ, ձեր առողջական խնդիրները լուծվում են, ասենք, բա։ Իհարկե լուծվում։ Եթե խնդիրներ եք ունենում պաշտպանության, հա։ Ապայման։ Հոսպիտալով ամենջով ապահոված եք։ Ապահոված։ Ապահոված եք։ Շնորհակալություն քեզ, բարի ծառայություն։ Շնորհակալություն, աջուց։ Շատ չխանգարեմ։ Ուղեկները տրամադրում են։ Հա։ Գնում են ուժզնում, հաստում են, խնդիր այղնում, պարկաստում են։ Հա։ Չլինում էլի նշանակում են անում հետ ուղարկում զորամասներ։ Հա, հասկանալի է։ Իսկ տեղում պայմանագրերը նույնպես ունեն, ասենք, ոնց որ ընդեղ ունեն։ Ուժակ ունենք։ Հա։ Գումարտակում էլ ունենք ընդեղ, էլ մեր բժիշկները։ Իս դերքերում պատրաստած մեկ ունեք, որ տեղում ցուցաբերի։ Ունենք, տեղում առաջի որ բուժողությունը ցույց տան, զնակազմի մեջ մարդիկ ունենք այդ ձև։ Հա, ամեն դիրքում աշխատում ունենք ու հաստիկով նշանակած։ Հա։ Երկրորդ բանը իր բուժողությունը որ ցույց տա։ Բարի օր, շատ կարևոր մարդ։ Բարև, բարև։ Ո՞նց ես։ Գերազ ո՞նց։ Ո՞նց է ծառայությունը։ Գերազ ո՞նց։ Հելո, քեր մնում։ Ահա, ճարները ինչ։ Ճարները ինչ։ Իհարկե, ո՞նց տեղես ճարները ինչ։ Իհարկե, ամենակարևոր մեր ծինծառայողներից նաև մեր դիպուկարներն են, ում հասկանալի պատճառներով մենք չենք կարող ոչ ներկայացնել անունով, ոչ էլ իհարկե դեմքով։ Տղաները շատ կարևոր գործ են անում, եւ երբ որ բոլորը կարելի ասել հանգստանում են, հենց նրանք էլ իրար փոխարինելով, հա, ինչքան հասկացա, 24 ժամ հսկում են, որպեսզի հակառակորդի ցանկացած շարժ կասեցնեն։ Ոնց է ծառայությունը, գոհ՞ես մասնագիտությունը։ Շատ գոհ եմ, սիրելով եմ մտել ծառայս արվեստի մեջ։ Արվեստ է, հա, ասեմ։ Իրոք որ արվեստ է։ Որ արվեստ է, դիպուկարի գործը արվեստ է, շատ լուրջ արվեստ է։ Հա, շատ դժվար արվեստ է։ Գոհ եմ։ Գոհ՞ես։ Քեզ դուր է գալիս։ Շատ։ Ո՞նց է ասում, այստեղ ինչքա գիտեմ, ավելի խաղաղ է, քան այստեղ մնացած։ Լավ է։ Հա։ Լավ է, հանգիստ։ Գնում եմ, մեկ-մեկ լուկստում եմ, բայց դե ոչ մի բան չի խանգարում։ Լուկստվածներն էլ իրանց տեղը ցույց եք տալիս։ Հա։ Իսկ տնեցիք հարմարվել են կոնտրաստ մասնագիտության հետ։ Ճարները ինչ։ Ճարները ինչ։ Կարո՞ղ է քեզ ադուր գալ։ Բորնած գործն է սա։ Հա։ Չեմ դժգոհում։ Չե դժգոհում։ Չեմ դժգոհում։ Հա։ Ավել մի բան էլ հպարտեմ։ Ասմա, տղեկը ասեն, քանի մետրի վրա էս լուսկու տուփին խփում։ 1070։ 1070 մետրի վրա էս խփել։ Հա, լուսկու տուփին։ Այո։ Աֆրեջ, շնորհակալություն։ Քեզ բարի ծառայություն, շատ չխանգարի։ Եվ այսպես եւս մի հաճելի օր անցկացեցինք մեր զինծառայողների հետ միասին առաջնագծում։ Այստեղ ինչպես միշտ օրը շատ հետաքրքիր է անցնում, վերջում տղաների հետ կիսվում ենք հացը նրանց, միշտ տղաները հյուրասիրում են մեզ։ Շատ հետաքրքիր է, որ տղաներից մեկը Արկադի, հա, Արկադի ջան, խնդրեմ, Արկադին որդին նույնպես ծառայում է, ժամկետային զինծառայող է, եւ այսպես ընտանիքով հայրենիքը պաշտպանում են։ Շատ հաճելի է, քանի որ կոկիկ, կարկապա, շատ մաքուր դիրքեր են, շատ պինդ դիրքեր են, նման դիրքերում միշտ էլ հաճելի է ժամանակ անցկացնելը։ Կհանդիպենք Շանթի եթերում եկող շաբաթ նույն ժամին։